Բարև ձեզ սիրելի աշակերտներ, այսօրվա մեր թեման է գումարում 20-ի սահմաններում։ Ապա նայենք գրքի հենց թեման դաս 41 և այստեղ ունենք օրինակներ, հիմա ես օրինակների վրա ձեզ ավելի մանրամասն կբացատրեմ։ Հենց առաջինը նայենք 7 գումարած 8, ունենք 1, 2, 3, 4, 5, 6, 7 կապույտ շրջան և 8 կարմիր շրջանիկներ։ Ինչու է տեղադրված 3-ը 7-ի վրա, հա, 7-ի հետ։ Տեսեք, 8-ից 3 հատը վերցրել են, դրել են այստեղ, որպեսզի ստանանք 1 տասնյակ և կմնա 8 միավոր, կլինի 15, այսինքն ունենք 1 տասնյակ և 5 միավոր։ Հիմա այս նույնը ես կբացատրեմ արդեն հաշվի ձողիկներով։ Նայում ենք հաշվի ձողիկներին և իրար հետ հաշվում 1, 2, 3, 4, 5, 6, 7 գումարած, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 հավասար է։ Հիմա թվերը տեղադրեմ, որպեսզի դուք տեսնեք 7 գումարած 8 հավասար է։ Հիմա հասկանանք ինչ է տեղի ունենում, որպեսզի մենք կարողանանք ավելի հեշտ կատարել գումարում հանումը։ Մեր առաջին գումարելին թողնում ենք ամփոփող, դիտարկում ենք երկրորդ գումարելի։ 8-ից որքան պետք է 7-ին ավելացնենք, որպեսզի 7-ը 10-ը դառնա։ Ապա ուշադիր, մեկ անգամ եւս ասեմ, 7-ը մնում է ամփոփով, 8-ից վերցնում ենք հաշվի ձողիկներից, որպեսզի 7-ին ավելացնենք եւ 7-ի մոտ դառնա 10-ը հատ։ Հիմա տեսեք, եթե ես 3 հատ վերցնեմ եւ 3 հաշվի ձողիկը տեղադրեմ 7-ի մոտ, այստեղ ես կունենամ 10 հաշվի ձողիկ։ Կմնա 1, 2, 3, 4, 5, այսինքն ես ունեցա 1 տասնյակ, 10 եւ նրան ավելացավ 5, 15։ Թվերով եթե գումարեմ, կլինի 7 գումարած 8 հավասար է 15, այսինքն ես 8-ից 3 հատը տեղափոխեցի, այս 3-ը տեսեք, ես մտովի տեղափոխեցի, 7-ի ավելացրեցի 3-ը, դարձավ 10-ը և 5-ն էլ մնաց 15, 1 տասնյակ, 5 միավոր, 15, ինչ է տեղի ունենում, մեկ անգամ եվս բացատրեք, 7 մնում է ամփոփող։ Իհարկե մենք ավենք 7-ի մեջ է փոփոխություններ անել, բայց հիմա դիտարկենք երկրորդ գումարելիի փոփոխությունը։ 7 գումարած 8-ի փոխարեն, տեսեք, 3, 8-ի մեջ կա 3 եւ մյուս գումարելին ո՞րն է 8-ի։ Եթե 8-ից 3-ը հանեմ, կմնա 5-ը։ 7 գումարած 3 գումարած 5, 3 գումարած 5-ը նույն 8-ն է։ 2 գումարելիներով 8 ենք ստանում, հավասար է։ Հիմա գումարենք, 7 գումարած 3 եղավ 10-ը, 10-ին էլ գումարեցի 5, դարձավ 15, այսինքն ես ինձ համար գումարումը հեշտացնում եմ, ես ստանում եմ կլոր տասնյակ, որը 7 գումարած 3-ն էր, այնուհետև ավելացնում եմ մնացած միավորը 5-ը, որը հավասար է, արդեն դա հասկացանք, որ 1 տասնյակ և 5 միավոր, 15 ստացանք։ Կարծում եմ ձեզ համար դժվար չի, հերթականությունը մի հատ էլ կնայեք, ուշադիր կլինեք, մենք երկրորդ գումարելից առանձնացնում ենք գումարելիները, մասերի ենք բաժանում, որոնցով կարող ենք կլոր տասնյակ ստանալ, այս դեպքում 8-ը 3 գումարած 5-ն էր, և 3 գումարած 7-ը այստեղ դարձավ տասնյակ, 8-ից 3-ը հանեցինք, տասնյակ ստացանք, կմնա 5-ը, 5-ն էլ ավելացնում եմ իմ 10-ին, կդառնա 15։ Ես կարծում եմ սա ձեզ համար հեշտ է, հաջորդ ժամին նորից էլի կբացատրեմ ավելի մանրամասն, հիմա գրքային օրինակներով մի հատ էլ նայենք, հիմա նայենք գրքին, ասեցի 7 կապույտ շրջանակ, ավելացավ 8-ը պիտի գումարենք, ճիշտ է, 7 գումարած 8, 8-ից 3 հատը եկավ, այստեղ դարձավ 1 տասնյակ, մնաց 5 միավոր, կողքինին նայենք, ունենք 6 գումարած 6, 6 կարմիր շրջան
եւ 6 կանաչ շրջան։ Հիմա, որպեսզի կլոր տասնյակ մենք ստանանք, մենք պետք է 6-ը պտրոհենք մասերի։ Տեսեք, 1, 2, 3, 4։ 4 հատ ավելացավ իմ 6-ին դարձավ կլոր տասնյակ, 1 տասնյակ, մնաց 2 միավոր, 12։ 7 գումարած 6։ 7 կանաչ շրջանիկ ունենք այստեղ։ Եվ պետք է 6-ը գումարենք, բայց 6-ից պետք է առանձնացնենք այնքան, որ 7-ին ավելացնենք կլոր տասնյակ ստանանք։ 3, ճիշտ է։ 6-ից 3 հատը տալիս եմ 7-ի, ստանում եմ 10-ը։ Եղավ 1 տասնյակ, 10, մնաց 3 գումարած 3, 13։ Հաջորդը 7-ին գումարած 5, ունեմ 7 վարդագույն շրջան, որին պետք է գումարեմ 5-ը։ 5-ից ինչքան տամ 7-ին, ինչքան ավելացնեմ 7-ին, որ 7-ը դառնա կլոր տասնյակ։ Բնականաբար 7-ին 3 պիտի ավելացնեմ, որ դառնա 10-ը։ Տեսեք, եռանկյունում մեջ եղավ 10-ը հատ, 1 տասնյակ, եւ 5-ից եթե 3-ը հանեցինք, մնաց 2 կանաչ շրջան։ Եղավ 1 տասնյակ, 2 միավոր, 12։ 4 գումարած 9։ Ապա տեսեք, 4 հատ ունենք։ 4-ին ինչքան էլ ավելացնենք, որ 10-ը ստանանք։ Հիշում ենք 10-ի կազմությունը։ 4-ին ավելացնենք 6 հատ, կստանանք 10-ը։ 9-ից այդ 6-ը մենք դուրս ենք բերում, 9-ից 6-ը հատը, որ հանենք, կմնա 3 հատ։ 4 գումարած 9-ը դարձավ 1 տասնյակ, 3 միավոր, 13։ Կամ կարող ենք 9-ին, տեսեք, 9-ը ունենք, 9-ին որքան ավելացնենք, որ 10-ը ստանանք։ 1, ճիշտ է։ 9-ին գումարած 1 եղավ 10, այստեղ մնաց 3, 13, այսպես էլ է հեշտ ստացվում։ 9-ին գումարած 4, տեսեք, իմ ասածներ արդեն տեղերը փոխեցինք, ունենք 9-ը, կարմիր շրջան, որին ավելացնում ենք ընդամենը 1-ը, կդառնա 10, այս 4-ից 1-ը դուրս ենք հանել, կմնա 3 հատ, այսինքն 1 տասնյակ, 3 միավոր։ Սա բանա, որ դուք նորից կանեք, ինչպես ես բացատրել եմ, որպեսզի ձեզ համար ավելի հեշտ լինի։ Երկրորդ առաջադրանքը նմանապես շատ հեշտ է։ Տեսեք, 6 գումարած 4 գումարած 7։ Մենք ունենք 6 գումարած 4, տանում ենք կլոր տասնյակը մեր, 10-ը, 10-ին էլ գումարած 7, 10-ն է 7, դժվար չի։ 6 գումարած 4, կլոր տասնյակ ստացանք 10-ը, 10-ին էլ գումարենք 8, 10-ն է 8։ Տեսեք, այստեղ կետիկները դրված են, տետրի մեջ դուք կշարունակեք կլրացնեք նմանատիպ վարժություն։ Առաջադրանք երրորդում անվանիր բաղադրիչները եւ հաշվիր արտահայտության արժեքը։ 10-ը 4 գումարած 2, հա, ունենք 1 տասնյակ 4 միավոր գումարած 2 միավոր։ Տեսեք, ինչ ենք անում, տասնյակը թողնում ենք, ձեր չենք տալիս տասնյակին, կարծես չկա, միավորները գումարում ենք, 4-ին գումարում ենք 2, ստանում ենք 6, 1 տասնյակն էլ տեղադրում ենք արջևում, դառնում է 16, 12 գումարած 4, 2-ին գումարում ենք 4, ստանում ենք 6, 1 տասնյակն էլ տեղափոխում ենք, դառնում է 16։ Այստեղ ուշադրությունը դարձնում եք միավորներին, միավորները գումարում ենք, հետո տասնյակը ավելացնում ենք։ Առաջադրանք 4-րդ, տեսեք, երեկվա մեր թեման է, մենք պետք է հիշենք, հա, որ 10 սանտիմետրը 1 դեցիմետր է, ապա տեսեք, իմ ժապավենը 1 դեցիմետրանոց ժապավեն է, 10 սանտիմետր է, որը 1 դեցիմետր է, 1 դեցիմետրը 10 սանտիմետր է։ Սա հիշելով պատասխանելու եք հարցերին, կկարդաք եւ հարցերին կպատասխանեք։ Հաջորդը, առաջադրանք 5, խնդիր է, խնդիրը ուշադիր կկարդաք, կփորձեք մի հատ վերարտադրել, պատմել, բացատրել, նոր կփորձեք հետո լուծել։ Գոհարն ունի 5 դեցիմետր կարմիր եւ 8 դեցիմետր կապույտ ժապավեն։ Որքանով է կապույտ ժապավենը երկար կարմիրից։ Տեսեք, 5 դեցիմետր, մյուսը 8 դեցիմետր եւ նկարում պատկերված է։ Կապույտը երկար է, կարմիրը կարճ է։ Հիմա պետք է հասկանանք, որքանով է կապույտը երկար կարմիրից, հա՞։ Գործողությունը դուք հաստատ արդեն կռահեցիք, ինչ պետք է անենք, որպեսզի այսքան մասը գտնենք, թե կապույտ ժապավենը ինչքանով է երկար։ Լուծումը չեմ ասելու, դուք կլուծեք, ես կստուգեմ։ Շարունակելով մեկը մյուսին, կապույտ թվերը կարդացեք աճման, իսկ կարմիրները նվազման կարգով։
Այստեղ ընդամենը նորից հիշեցնե, որ աճման կարգը, երբ որ թվերը գնալով աճում են, մեծանում են, շատանում են, նվազման կարգը, երբ որ թվերը քիչ-քիչ փոքրանում եւ իջնում են, կարգեր թվերը փոքրանում են։ Հիմա հաջորդը մենք ունենք այստեղ զանգվածի վերաբերյալ խնդիր, պարզեր թե որքան է յուրաքանչյուր ձմերուկի զանգվածը։ Տեսեք, կշերքին դրված է ձմերուկ, որը 6 կիլոգրամ է, տեսեք, թիվը ցույց է տալիս 6 կիլոգրամ։ Մյուս ձմերուկը, առաջին ձմերուկը 2 կիլոգրամով ավել է, եթե սա 6 է, 2 կիլոգրամ ավել է, շատ է, ծանր է մեր ձմերուկից, ուրեմն ինչքան կլինի առաջին ձմերուկը, ավել է, շատ է, ահա, արդեն կարծում եմ կռահեցիք։ Մյուսը 2 կիլոգրամով պակաս է, այսինքն մեր ձմերուկը եթե 6 կիլոգրամ է, մյուսը 2 կիլոգրամով դրանից քիչ է, փոքր է, թեթև է, ուրեմն ինչ գործողություն ենք անում, եթե ծանր է ինչ ենք անում, եթե թեթև է ինչ ենք անում։ Ուշադիր, այս խնդիրի պատասխանը նույնպես դուք ինձ կասեք, ես կստուգեմ արդեն ձեր աշխատանքները։ Մենք ունենք այստեղ մեկ խնդիր, որը մի փոքր բարդություն է իրենից ներկայացնում, դրա համար ես սա մանրամասն կբացատրեմ, որ հաջորդիվ ավելի ձեզ հեշտ լինի։ Արան ունի 8 կոնֆետ, եթե նա 2 կոնֆետ տա Հայկին, նրանց կոնֆետների քանակները կհավասարվեն, քանի կոնֆետ ունի Հայկը։ Հիմա նույն բանը անեմ կոնֆետներով, հա։ Արան ունի 8 կոնֆետ, եկեք այդ 8 կոնֆետը ես դասավորեմ, որպեսզի դուք տեսնեք։ Հաշվենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, ունի 8 կոնֆետ, հիմա նա այս 8 կոնֆետից 2 հատը պետք է տա Հայկին, հա, եկեք այս 2-ը, որը տարբեր է, առանձնացնեմ 8-ից, տեսեք 2 հատը հանեց, տվեց, ու ինչ է ասում, նրանց կոնֆետները հավասարվեցին, այսինքն 2-ի մոտ ունենք 6-ական կոնֆետ, տեսեք, եթե 8-ից 2 հատը ես հանեմ, 8-ից չէ, 2 հատը հանեցի, հավասարվեցին, այսինքն համ Արան ունի 6 կոնֆետ, համ Հայկը ունի 6 կոնֆետ։ Հիմա հարցը, քանի կոնֆետ ունի Հայկը։ Հայկը հիմա ունի 6 կոնֆետ, Արան ունի 6 կոնֆետ, բայց եկեք հասկանանք, քանի կոնֆետ ուներ Հայկը, մինչև Արան իր կոնֆետները տվեց նրան, ապա տեսեք քանիսը մնաց, 2-ը դեռ չի տվել, նրա մոտ 4 կոնֆետ են ընդամենը, իսկ երբ որ 2-ն էլ տվեց, այս դեպքում 2-ի մոտ էլ հավասարվեցին, 6 դարձավ Հայկի մոտ, 6 դարձավ Արայի մոտ, տեսա՞ք, մինչև տալը 4 հատ էր, 2 հատը տվեց, դարձավ 6 հատ, այստեղ էլ 8 հատ էր, 2 հատը տվեց, մնաց 6 հատ, եւ կոնֆետները ինչ եղան, հավասարվեցին։ Այսպիսով թեման նորից կնայեք, նորից կուսումնասիրեք, կկարդաք։ Ձեզ բարի աշխատանքային օր։